Բարի երեկո, սիրելի հետևորդներ, ես Անահիտ Նեմեշլի Հոմստրխանցրահների ցանցի ինտերիեր դիզայները։ Եվ ինչպես խոստացել էի, այսօր միացել եմ ձեզ ներկայացնելու ամերիկյան ոճով կահավորված հյուրասենյակների առանձնահատկությունները։ Սկսենք երևի թե նրանից, որ ամերիկյան ինտերիերները սովորաբար առանձնանում են իրենց մեծ չափսի կահույքներով, տարբեր գունային, տաք երանգների գունային ներկապնակով, իհարկե դրանք սովորաբար շագանակագույն, կապույտ, կանաչ և բեժի ամենատարբեր երանգներն են։ Եվ իհարկե առանձնանում են իրենց հյուրասենյակ, ճաշասենյակ և խոհանոց միասնականությամբ, այսինքն այդ ամբողջ զոնաները ներկայացնու տեղադրված են մեկ մեծ զոնայում։ Սովորաբար առանձնացվում են բազմոցով, ճաշասենյակով, իհարկե բազմոցային հավաքածուն հավալրված է լինում լրագրասեղանով, կողասեղաններով և կիսասեղանով, որը տեղադրված է 3 տեղանոց բազմոցի ետնամասում։ Շատ-շատ ամերիկյան ինտերիերներում օգտագործվում են ռիկլայներներ, մեզ մոտ էստեղ ցուցադրված է սպահին Breville հավաքածուն, որը Duravland-ից է իրականում, ձեզ կթվա թե կաշի է, բայց ոչ, դա Duravland է, Ashley մշակած կտորներից է, ունիկալ, որը երբեք չեք գտնի մեր տեղական շուկայում, կաշվի տեսք ունի, բայց կտորի հարմարավետություն։ Եվ իհարկե խոսում էի ռիկլայներներից, շեղվեցի, ռիկլայներները մեզ մոտ ամերիկյան ինտերիերում շատ տարածված են, շատ հարմարավետ են, հանգստի համար իրականում իդեալական տարբերակ են, երբ հոգնած կգաք տուն, կնստեք և լիարժեք քլից քաթափվեք։ Ու նաև բացի տակ երանգներից, հա, բացի այդ շագանակագույնի տարբեր երանգներից, սովորաբար ամերիկյան ինտերիերը նաև համալրված է լինում ակցենտային գույներով։ Օրինակ բազմոցների վրա միշտ առկա են լինում ակցենտային բարձեր, որոնք ավելի բաց երանգների են, այստեղ օրինակ հենց ներկայացված է ավելի բաց երանգը բարձի և ծաղկային պրինտն է օգտագործված, որը այս պահին շատ ու շատ ակտուալ է և Ashley-ն իհարկե հետևելով բոլոր թրենդներին, ծաղկային պրինտը այս պահին շատ է օգտագործում տարբեր հավաքածուներում։ Նաև որպես ակցենտային դետալներ կարող են դիտվել լամպերը, այստեղ մեզ մոտ նույնպես ցուցադրված է լամպ, որը դեղնավուն երանգ ունի, ունի նախշ ծաղկային շատ գեղեցիկ, և նաև օգտագործվում են մետաղի տարբեր երանգներ, օրինակ խրոմ, արծաթագույն, ոսկեգույն, մեզ մոտ եւս այս պահին ցուցադրված է։ Սովորաբար ամերիկյան հյուրասենյակները կահավորված են լինում մի ոճով, այստեղ մեր սրահում նույնպես կգտնեք ցանկացած անկյուն, հա, կահավորված է մեկ թեմատիկայով, փորձել ենք ստեղծել հենց ամերիկյան շունչը մեր փոքրիկ Երևանում, մեր սրահում, այնպես որ համեցեք և լիարժեք, կարծում եմ, տպավորված կլինեք հենց ամերիկյան ինտերիերով։ Իհարկե նաև օգտագործվում են մեծ ճաշասեղաններ, մեր Vindal հավաքածուի օրինակով նաև կարող ենք դիտարկել մեծ հավաքույտների, շատ ջերմ ընտանեկան հավաքույտների համար են նախատեսված մեր սեղանները։ Հավաքածուն իր մեջ ներառում է 10 աթոռ, 2 գլխաթոռ և 8 սովորական աթոռ։ Բավականին լայն է, ինչպես տեսնում եք, հանգիստ կտեղավորվեն ընտանիքի բոլոր անդամները և իհարկե հարմար կլինի։ Ամերիկյան, ընդհանրապես ամերիկյան ինտերիերների համար մեկ կանոնը դա ավելորդ իրերից ձերբազատումն է, քանի որ ամերիկացիները շատ են գնահատում հենց կոմֆորտը, իրենք սիրում են, երբ տարածքը հենց ծառայում է հանգստի համար, կարող են հանգստանալ, իսկաթափվել առանց ավելորդ իրերի։ Կարծում եմ այսօր այսքանը, կփորձեմ ձեզ ամեն անգամ մի փոքրիկ հատված ամերիկյան ինտերիերներից ներկայացնել և ուզում եմ հիշեցնել մեր 3 ցուցասրահների հասցեները, դրանք Արցախի պողոտա 23 կոտորակ 6, Dalma Garden Mall -1 հարկ և Megamall Armenia առաջին հարկում։ Սիրով սպասում ենք բոլորիդ։